Ծրագրողի երկրորդ հարցը, որոշ քաղաքացիները ահազանգում են, որ իրենց բակերում, այգիներում, զրուցարաններում և խաղարապարակներում մարդկանց կուտակումներ կան, սակայն ստուգող անձ չկա։ Արդյոք ոստիկանությունը ստուգումներ իրականացնում է վերոնշյալ վայրերում։ Ցավոք սրտի, այո, ձեր դիտարկումը շատ ճիշտ է, բակերում հաճախ նման կուտակումներ մենք դիտարկում ենք, ոստիկանությունը և արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցների կողմից ամենօրյա ռեժիմով շրջացեր է կատարվում և մեր ունեցած ուժերի քանակի հնարավորությունների սահմաններում փորձում ենք նաև բակային տարածքում մեր քաղաքացիներին կարողանալ համոզել, որպեսզի նրանք չխախտեն ինքնամեկուսացման կանոնները։